Կարծեմ ես մի ծանոթ ուժ ունեմ, որի առաջնորդը մի անգամ հայտարարել էր, որ կամ ինքը կլինի Հայաստանի վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Արդյոք չեք կարծում, որ դա շատ արգահատելի վերաբերմունք է մեր ժողովրդավարությանը։ Արդյոք չեք կարծում, որ Հայաստանը վարչապետ չունենալու մասին պնդումը դա մեր պետականության հանդեպ անարգանք է, ժողովրդի կարծիքի և ընդհանրապես պետական ինստիտուտների հանդեպ անարգանք է։ Իհարկե այդպես է իմ կարծիքով։ Եթե դուք այդպես չեք, վստահ եմ, դուք էլ եք կարծում, որ մեր երկիրը միշտ պետք է ունենա վարչապետ և այդ վարչապետը պետք է երրորդ անգամ մեր կարծիքով և հասարակության նշանակալի մասի կարծիքով, ում սահմանադրական իրավունքն է դա, մեր կարծիքով մեր երկրի վարչապետը երրորդ անգամ նույն մարդը պետք է չլինի, որովհետև ժամանակին այդ մարդը երրորդ ժամկետի համար գլխավորեց ժողովրդի դժգոհությունը։ Ժողովուրդը դժգոհ էր և այսօր էլ է դժգոհ, որովհետև վերջի 8 տարիները մենք չենք կարող ներկայացնենք որպես մեր պատմության փայլուն շրջան։